Շարունակելով իրազեկման միջոցառումների արշավը, այս անգամ կանդրադառնանք երկրաշարժին եւ կներկայացնենք, թե որոնք են վարվելակերպի կանոնները վերջինիս դեպքում։ Եթե տեղի է ունեցել երկրաշարժ եւ դուք գտնվում եք բարձրահարկ շենքի առաջինից երրորդ հարկերում, աշխատեք անհապաղ դուրս գալ շենքից։ Մի օգտվեք վերելակից։ Հեռացեք դեպի բաց տարածություն, ձեզ հետ վերցնելով ամենաանհրաժեշտ իրերով նախապես պատրաստված պայուսակը։ Եթե գտնվում եք չորրորդ եւ ավելի բարձր հարկերում, շենքից դուրս մի եկեք։ Կանգնեք շենքի հիմնական կրող պատերի, նրանցով կազմված անկյունների եւ դռան բացվածքների ու հենասյուների մոտ, հեռու լուսամուտներից։ Գլխավերևում պահեք համապատասխան իր, վայր ընկնող բեկորներից եւ այլ իրերից պաշտպանվելու համար։ Ցնցումների ավարտից հետո փորձեք դուրս գալ բնակարանից, նախապես փակելով գազի փականը եւ հոսանքազերծելով բնակարանը։ Շենքից դուրս գտնվելու դեպքում հեռացեք դեպի բաց տարածություն, հեռու շենքերից եւ էլեկտրական գծերից։ Ավտոմեքենայում գտնվելիս հանգիստ արգելակեք, մեքենան կայանեք բարձրահարկ շենքերից, կամուրջներից եւ էլեկտրասյուներից հեռու։ Հիշեք, որ նույնիսկ ավերիչ երկրաշարժի դեպքում շենքերը միանգամից չեն փլուզվում։ Ով իրազեկված է, նա պաշտպանված է։